Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգու Սրբո ամեն։ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնն ենք կատարում։ Այսօր երկրորդ օրն է Աստվածածնի վերափոխման եւ այսօր երկրորդ օրը տաղավար տոնի պատարագի ավարտին պիտի կատարենք ննջեցյալների հիշատակի կարգ։ Պիտի ննջեցյալների համար աղոթք անենք, մեռելոց անենք։ Այսօր մեռելոց է։ Պողոս Պատրիարք Ադրենապոլսեցին ասում է մարդու կյանքը այս աշխարհի մեջ 3 ակնթարթ է։ Ակնթարթ կյանքի, ակնթարթ ծննդյան, ակնթարթ կյանքի եւ ակնթարթ մահվան։ Եվ մենք էլ գիտենք, պատկերավոր եթե նայենք մեր կյանքերին, կարծեք թե մարդու կյանքը 3 օր լինի այս աշխարհի մեջ, մարդը երեխա էր, մարդը չափահաս էր, մարդը ծեր էր եւ մարդը այս աշխարհից գնաց։ Հիմա այստեղ տարբեր տարիքի մարդիկ կան, ոմանք պատանի են, երիտասարդ են, ոմանք չափահաս են, ոմանք ծեր են եւ այսպես աշխարհից եւ ավետարանն էլ բազմաթիվ տեղեր այդ մասին խոսում է։ Ասում է Պողոս առաքյալը կա կենթանիների երկինքը, այսինքն այս աշխարհից գնացածները երկնքում կենթանի են, կենթանիների երկինք կա, նրանք ովքեր Աստծով ապրեցին եւ Աստծով ննջեցին իրենց կյանքը։ Ընդհանրապես մենք շատ հաճախ տարված լինելով կամ բռնված լինելով կամ ազդված լինելով այս աշխարհիկ իրողություններով, ժամանակավոր կյանքի իրողություններով մոռացության ենք տալիս աստվածային իրողությունները, հանդերձյալը, հավիտենականը։ Մեզ թվում է մեծ մասամբ, որ մարդը ինչքան շատ ապրեց այս աշխարհի մեջ, այնքան լավ է եւ միշտ տարակուսում ենք, վշտանում ենք, սգում ենք, ողբում ենք, ափսոսում ենք հաճախ, որ մարդիկ կարճ են ապրում այս աշխարհի մեջ, ըստ մեզ կարճ, Աստված գիտի կարճը ինչքան է, երկարը ինչքան է։ Եվ ասում ենք, վայ, մարդը ջահել էր 50 տարեկան կամ ջահել էր 60 տարեկանում մահացավ, գնաց, ննջեց այս աշխարհից։ Եկեք հələ մի հատ անդրադարձ անենք։ Մենք հիմա Աստվածածնի տոնն ենք կատարում։ Մարիամ Աստվածածինը, որ մարդկանց մեջ գերագույնն էր, որ Աստծուն իր որովայնում կրեց, որ իր կուսական կաթով սնուցեց աշխարհի փրկչին, մարդացած Աստծուն, քանի տարի ապրեց աշխարհի մեջ։ 60 տարի։ Այստեղ շատերս 60-ից ավելի են։ Գրիգոր Նարեկացին ինչքան է ապրել այս աշխարհի մեջ։ 52 տարի։ Այստեղս շատերս 52-ից ավելի են։ Տաթևացին 62-63 տարի։ Ու էլի բազմաթիվ սրբեր, որոնք այս աշխարհի չափանիշներով կարճ կյանք ապրեցին, բայց սրբացան, բայց հասան երկնքի արքայության։ Ի վերջո եկեք տեսնենք, մեր Տեր Հիսուս Քրիստոս քանի տարի ապրեց այս աշխարհի մեջ։ Ընդամենը 33 տարի, բայց 33 տարում արեց այն գործը, ինչի համար աշխարհ էր եկել։ Ինչ արեց։ Մեր փրկությունը իրագործեց, մեր մեղքերի համար չարչարվեց, խաչվեց, թաղվեց, ավետարանը քարոզեց, իր մարմինն ու արյունը տվեց որպես մեզ փրկություն, հարություն առավ, երկինք համբարձվեց։
Այսինքն այն ինչի համար, այն առաքելությունը ինչի համար աշխարհ էր եկել, լիովին իրագործեց։ Ուրեմն ամեն մարդ առաքելություն ունի այս աշխարհի մեջ։ Ինչ է մեր առաքելությունը։ Սրբվել, մաքրվել, երկնքի արքայության հասնել։ Այս աշխարհը, այս կյանքը մեզ տրված չի մի լավ ուտել խմելու, մի լավ տուն տեղ դնելու, մի լավ վայելելու, մի լավ, չգիտեմ, տեսնելու, պտտվելու, շրջելու, այլ տրված է մեկ բանի համար։ Սուրբ Գիրքն է ասում է Աստծո կամքն է ձեր սուրբ եւ կատարյալ լինելը, որպեսզի մենք սուրբ եւ կատարյալ լինենք։ Ձեզ կանչող սրբի նման դուք էլ սուրբ եղեք։ Այ էս է ուզում Աստված, որ մենք սրբվենք, մաքրվենք։ Իսկ դրա համար ինչքան ժամանակ է պետք։ Մեկին ընդամենը 20 տարին բավարար է, որ սրբվի, մաքրվի, գնա միանա իր արարիչ Աստծուն եւ վայելի երկնքի անանց բարիքները։ Մյուսին 100 տարին էլ բավական չէ, որովհետև ապրում է եւ այդպես էլ չի հասնում սրբության, չի հասնում արդարության, չի հասնում երկնքի արքայության, ցավոք սրտի։ Եվ մեր Տերն էլ, հիշում եք, ավետարանական առակը անպտուղ թզենու վերաբերյալ։ Ժորժան, խնդրանքս ինչ է։ Ովքեր հեռախոսներին լավ չեն տիրապետում, ինչ առումով լավ չէ, շատերը կան, նույնիսկ մեր եկեղեցու ծառայողների մասին է խոսքը, չգիտեն ձայնը անջատել, ուրեմն եկեղեցի ձեզ հետ մի բերեք հեռախոս, թողեք տանը, թողեք դրսում, եթե բերում եք, ապա ձայնը անպայման անջատեք, կամ հեռախոսը ընդհանրապես անջատեք։ Գրեթե ամեն օր սենց բան լինում է, բայց որոշեցի ես անգամ ասել։ Մի բերեք, եթե չեք տիրապետում, թե ոնց են ձայնը ցածրացնում, մի բերեք եւ այդ պահին, որ զանգը խփում է, մի վազեք դուրս։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս անպտուղ թզենու մասին առակում ասում է 3 տարի է այգեգործը, 3 տարի է գալիս այգուտերը, ասում է 3 տարի է գալիս եմ եւ այս թզենու վրա պտուղ չեմ գտնում, կտրիր, այլևս անիմաստ է, որ սա հողը զբաղեցնի եւ մշակը ինչ է պատասխանում, ասում է Տեր, բեր մի տարի էլ թողնենք, նորից պարարտացնենք, նորից փխրացնենք, աղ գցենք, թերևս պտուղ տա, եթե չտա մի տարի հետո կգտնենք։ Մեկնիչներն ինչ են ասում, 3 տարին մարդու 3 հասակներն են, մանկության, հասունության եւ ծերության։ Ինչի համար էին այդ տարիները, պտուղ տալու համար, իսկ պտուղ տալը հոգևոր առումով ինչ է, ապաշխարություն, մեղքերից մաքրվելը եւ Աստծո առաջ ներկայանալը։ Ուրեմն այս բաները շատ կարևոր է, Ժորժ ջան։ Մենք նայեք, մի քիչ եկեք հələ մի հատ ուրիշ հայացքով նայենք։ Մարդուն տրված է մի ամբողջ հավիտենականություն, որտեղ Աստված մեզ տվել է հավիտենական անմահ հոգի։ Մարդը անմահ է, ոչնչանալու առումով, չի ոչնչանում, չի անեանում։ Եթե մարդը ծնվել է, ուրեմն մարդը անմահություն ունի։ Հիմա ինչն է խնդիրը։ 3 տարբերակ կա։ Մարդը կարող է այդ անմահության շատ փոքր մասը այս աշխարհի մեջ ապրելով հասնել հավիտենական երանության։ Այդ հավիտենականության մի փոքր մասը այս աշխարհի մեջ լինի, մեծ մասը երանության։ Այս աշխարհի մեջ կյանքը երանություն է։ Այս աշխարհի մեջ կյանքը ինչ է։ Ցավ է, տառապանք է, հիվանդություն է, վիշտ է, նեղություն է, պատերազմ է, բանտ է, աքսոր է, հիվանդանոց է, էլ չգիտեմ, ծերանոց է, մանկատուն է, այս աշխարհի կյանքը։ Այս միթե երանություն է։ Հիմա այս կյանքը երկար լինի, թե այս կյանքը կարճ լինի, մարդը շուտ հասնի երանության։ Ամենք ինչի ենք ուզում, որ այս կյանքը երկար լինի։ 60 տարի տառապել էր այդ մարդը, ասում ենք ափսոս շուտ գնաց, թող մի 30 տարի էլ մնար, մի քիչ էլ տառապեր այս աշխարհի մեջ։
Իդեպ, ասում է, ինչքան Եփրեմ Քուրիասոնին շատ լավ է ասում իր աղոթքի մեջ։ Ասում է, ինչքան կյանքիս օրերը երկարում են, այնքան մեղքերս են շատանում, միտքն եմ փոխանցում, բառացի չեմ ասում։ Թե եթե 90 տարի ապրենք, ավելի շատ մեղքեր պիտի ունենանք, հետո ավելի մեղքերի ավելի մեծ բեռով պիտի ներկայանանք Աստծուն։ Մյուս տարբերակը մարդը կարող է այս աշխարհի մեջ երկար ապրել եւ հետո հասնել հավիտենական երանության։ Բայց այս աշխարհի մեջ ավելի երկար տառապի, ավելի երկար տանջվի։ Եվ մյուս տարբերակն է այս աշխարհի մեջ մարդ կարա կամ կարճ կամ երկար ապրի եւ այդպես էլ չհասնի հավիտենական երանության, այլ հասնի հավիտենական դատապարտության, տանջանքի։ Եվ գիտեք, հետաքրքիր բան կա։ Աղքատ Ղազարոսի առակի մեջ Աբրահամը մի խոսք է ասում։ Մենք ասում ենք, անցնում ենք, բայց այդ խոսքը, գիտեք, ոնց որ կանոն լինի, ոնց որ բանաձև լինի, ոնց որ ինչ որ, չգիտեմ, մի օրենք լինի։ Ինչ է ասում։ Երբ որ մեծահարուստը աչքերը վերաբարձրացնում, տեսնում է Ղազարոսին Աբրահամի գոգում հանգստացած, այսինքն երանության մեջ, ասում է, հայր Աբրահամ, այդ Ղազարոսին ուղարկի, թող մատի ծայրը թրջի, գոնե լեզվիս վրա մի կաթիլ ջուր կաթեցնի, որտեղ պապակվում եմ, տանջվում եմ այս տապից, հայր Աբրահամն ինչ ասում, ասում է, հիշիր, որդյա, դու քո մխիթարությունը, քո երջանկությունը, քո երանությունը գտար աշխարհի մեջ, Ղազարոսը նեղությունը, վիշտը տառապանքը տարավ։ Հիմա տեղերը պիտի փոխվի։ Դու պիտի տառապես, Ղազարոսը պիտի մխիթարվի։ Շատ կարևոր օրենք է։ Ուզում ես մխիթարվել, պիտի այս աշխարհի մեջ տառապես։ Ուզում ես երանության հասնել, պիտի չարչարվես։ Մեր Տերն էլ ասեց. երանի սգավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն։ Ով այս աշխարհի մեջ սգա, նա է որ պիտի մխիթարվի։ Վայ ձեզ, ասում է, որ այժմ ուրախանում եք ու ծիծաղում եք, որովհետև պիտի սգաք ու ողբակ, հետո հավիտենականության մեջ։ Ուրեմն շատ կարևոր է այս կանոնը հիշել եւ երբեք չնեղվել, չտրտնջալ, չդժգոհել, չասել, ինչու ենք մենք հիմա նեղության մեջ, ինչու ենք մենք տառապանքի մեջ, ինչու իմ ընտանեկան խնդիրները չի լուծվում եմ այնպես, ինչպես ես եմ ուզում, ինչի իմ երեխեքը այնպես չեն, այս ամեն ինչը նրա համար է, որ մենք կրենք այդ ամեն ինչը, որ աղոթենք շատ, որ գոհանանք Աստծուց, որ Աստծով մխիթարվենք, այլ ոչ թե այս աշխարհի տված բաներով մխիթարվենք, որ փուչը դատարկ է, ունայն է, այսօր կա, վաղը չկա, որ ժամանակավոր է, որ պիտի անցնի։ Ուրեմն հիշենք այս պարզ կանոնը։ Եթե այս աշխարհի մեջ վիշտ, նեղություն, տառապանք, չարչարանք կրենք, ցնծացեք եւ ուրախացեք, ասում է Տերը, որովհետեւ ձեր վարձքը երկնքում շատ է։ Բայց այդ վիշտը, տառապանքը, նեղությունը, չարչարանքը չպիտի լինի մեր մեղքերի պատճառով, այլ պիտի լինի հանուն ավետարանի, Աստծո պատվիրանի համար, նրա համար, որ մենք քրիստոնյա ենք, այլ ոչ թե մենք մեղքեր ենք գործել, հիմա մեզ մեր մեղքերի համար, հալածում են, նեղում են, տանջում են, ասեն մենք էլ տանջվում ենք, բա ինչ պիտի անենք, մեղք ես գործել, պիտի հատուցես այդ մեղքիդ համար։ Ուրեմն մեր եկեղեցու բոլոր տոները, մեր եկեղեցու բոլոր խորհուրդները, մեր եկեղեցու ամեն ինչը, մեր եկեղեցուի նկատի ունեմ քրիստոնեական եկեղեցու, կապված է
հանդերձյալի եւ հավիտենական կյանքի հետ։ Եվ այսօրվա տոնն է Աստվածածնի վերափոխումը հենց դրա մի գեղեցիկ, պայծառ, սքանչելի օրինակ էր, թե ինչպես Սուրբ Մարիամ Աստվածածինը, մեր Տիրամայրը, երկրից վերափոխվեց երկինք, ժամանակավորից անցավ հավիտենականություն, որին այնքան փափագում էր, երբ կարդում ենք իր կյանքը վերափոխման պատմությունը, ինչքան ուրախացավ եւ ցնծաց Տիրամոր հոգին, որ լսեց, որ ինքը այս աշխարհից պիտի գնա։ Ճիշտ այդպես էլ Պողոս առաքյալն է խոսում, հիշում եք։ Ասում է, մահը ինձ համար շահ է։ Ուզում եմ օր առաջ գնալ, միանալ իմ Տիրոջը, բայց ասում է իմ ապրելը ձեզ համար օգուտ, որ ձեզ հովվեմ, որ ձեզ առաջնորդեմ, որ ձեզ ուղղությամբ բերեմ։ Ուրեմն թող Սուրբ Աստված միշտ փառավորվի, որովհետև Տերը հենց դրա համար եկավ մեռնելով մահվանը հաղթելու եւ հարությամբ կյանք պարգևելու բոլոր նրանց, ովքեր Քրիստոսով ննջեցին։ Թող մեր բոլոր ննջեցյալները Աստծո ողորմությանը եւ երկնքի արքայությանն արժանանան, մենք էլ իմաստություն ունենանք, որ հասկանանք ոնց ենք ապրում, ինչու ենք ապրում, ինչ ենք ձգտում այս աշխարհում։ Եթե այս աշխարհի բաներին, ուրեմն ամեն ինչ պիտի ավարտենք հողի տակ եւ հողի մեջ։ Եթե երկնքին ենք ձգտում, ուրեմն ամեն ինչ պիտի ավարտվի երկնքում։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։ Վաղը պատարագը կլինի Աստված հաջողի, ուրեմն քանաքեռի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Ժամը 9-ին պատարագի սկիզբը։ Մյուս օրը ժամը առավոտ 8-ին կշարժվենք դեպի ուրեմն տեղերի վանք Սուրբ Աստվածածին եկեղեցին, առավոտ 8-ի կշարժվենք այստեղից։ Այն մյուս օրը 5 շաբթի օրը պատարագը առավոտ ժամը 9-ին Նորք Մարաշի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Ուրբաթ օրը Աստված կամենա առավոտ ժամը 6-ին կշարժվենք Կանգառից, 6-ից 15 պակաս ավելի ճիշտ։ Տաթևի անապատի ուրեմն Սուրբ Աստվածածին եկեղեցում ուրբաթ օրը։ Շաբաթ օրն էլ ուրեմն առավոտ 8-ին նորից կշարժվենք, կգնանք ուրեմն Ալափարս գյուղի բանի հարևանությամբ, Չարենցավանի հարևանությամբ, Ալափարս գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Իսկ երկու շաբթի օրն էլ առավոտ 8-ին կշարժվենք, կգնանք ուրեմն Մաքենյաց վանք, Մաքենիսի Սուրբ Աստվածածին եկեղեցին եւ սրանով Աստծո կամոք ուրեմն Սուրբ Աստվածածին տոները կկատարենք, Սուրբ Աստվածածին 9-օրյա տոները իրենց դրումին կհասցնենք, ակնկալելով Տիրամոր բարեխոսությունը, Տիրամոր օրհնությունը մեզ բոլորիս համար, ամեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի։